Ողջույն Արմեն։ Ողջույն։ Արմեն, պատերազմի ժամանակ դու ժամկետային զինծառայող էիր։ Այո, ժամկետային զինծառայող եմ եղել։ Որտեղ ես ծառայել։ Հոռաթաղ 42 հրետանային գնդում։ Իսկ տեղեկացված եղել եք, որ հնարավոր է սպասվում է պատերազմ։ Ես մի թեթև գիտեինք, ասենք սեպտեմբերի 25-ին ճարեցին գունդը։ Ու զգուշացրին, որ կուտակումներ կա, կարող է նաև հեռնենք մարտական գործողություններ կատարելու։ Ու 26-ին որոշ մասին հանին գնդից։ Ու սպասում էինք մինչև գիշերվա ժամը 5-ը զարթնում էինք, սպասում էինք, որ կարող է հեռնենք։ Իլանք դուրս կային հասցխում էինք, մեկես կրակոցներ լսվեց ու գալիս էր մեր պոլկի մոտ, բան խփում էին։ Թիրախավորել էին ձեր գումարտակը։ Երևի թիրախավորել են, ուղղակի չեն կարողացել կոնկրետ խփեն։ Ես դրսում լվացք էի փռում, մի վերտալյոտ անցավ մեր տան վերևով, մի 2 տոն ներքև գցեցին տրաքացրեց։ Ահավոր էր, որտեղ անընդհատ վերտալյոտներ, անընդհատ տրաքոցներ, շատ ծանր էր այդ պահերը, որ ես տեսնում էի ոնց էին մարդիկ մեքենաներով իրանց վեշերը դուրս բերում, մարդիկ ոնց էին կրակի տալիս իրանց տները, պոկում են իրանց դուռ, լուսամուտ, չգիտեմ, գրիշը դաժե, ամեն ձևի ամեն ինչ պոկում էին, անտառներն էին կտրում, վառում, չգիտեմ, ես ցավ եմ ապրել։ Շատ ահավոր տեսարաններ եմ ես տեսել ու անդադ աչքիս առաջ այդ պահերը, այդ ժողովրդի այդ վախերը, սա անդադ այդ վախում էին, որ ճանապարհները մի քիչ նեղվածքեր չէին կարող դուրս գայինք, մտածում ենք, որ վերջ ճանապարհը կփակեն ու մենք կմնանք այդտեղ թուրքերի ձեռքի տակ։ Արենայով հելանք մարտական գործողություններ կատարելու։ Դեպի ուր տարան ձեզ։ Դե մեր մարտական դիրքեր։ Մարտակերտ։ Մարտակերտի մոտ հենց։ Մասնավորապես դու ինչ զինատեսակներով ես կրակ բացել։ Ես կրակ եմ բացել D20 հրետանային միջոցով։ Վիրավորումը ստացել ես մարտական գործողությունների որերորդ օրը։ 17-րդ օրը հոկտեմբերի 14-ին Ես զանգում էի տղուս, դե չէր ստացվում ոչ մի ձև, կամ անջատվում էր, կապեր չկար այդ ընթացքում, ամսի 30-ին, որ ես արդեն նստել եմ ավտոբուս, որ գյուղից դուրս գամ, ինքը զանգել է։ Զանգեց, ես անհանգիստ հարցնում էի, որ ինչ ես, ոնց ես, ասում էր մամա, այս նորմալ ամեն ինչ, մեզ չեն տարել դիրքեր, ամեն ինչ նորմալ է։ Հետո որ մենք եկանք Գորիս, արդեն տեղ մնում էինք, ինձ մի հատ վիդեո ուղարկեցին մեր ծանոթներից, տեղ եմ իմացել, որ իմ տղաս կռվի դաշտում է ու իր սխրանքների մասին, որ ոնց է կռվում, առանց վախենալու, ու տեղ էլ ինքը վիրավորվել է այդ Մարտակերտում։ Առավոտ եմ վիրավորվել, կրակում էինք ամենօրյա, թիրախաները տվել էին, կրակում էինք, ու արդեն իրան խփեցին, տեղ վիրավորվեցինք։ Իսկ ինչպես եղավ, միայն դու վիրավորվեցիր։ Չէ, 3 հոգի ենք մնացել դուրսը, որ պիտի կրակենք, ու գցեցին մեր վրա, տղաներս մեկը զոհվեց, շատ ծանր վիրավորում էր, ես հունգերս ողջ մնացինք, ալի վիրավոր, բայց ողջ ենք։ Թաքստոց են տվել, որ պիտի թաքստոց մտնեինք, բայց պիտի կրակեինք նոր, ցել են տվել արդեն, ու արդեն պիտի մի 5 վայրկյան հետո կրակեինք, իրանք կրակեցին մեր վրա, գետ ննգած էինք, տղեկ հասան, տարան առաջին բուժօգնություն ցույց տվին։ Դու գիտակից էիր։ Հա, ու միջև սկորին եկավ, ահա որ ցավեր կար, բայց դիմանում էինք։ Բայց արդեն գիտեիր, տեսել էիր, որ ոտքդ կորցրել է։ Չէ, ոտքս ընդեր չեմ կորցրել, սկորին եկավ, տարավ, արդեն որ աչքերս բացել եմ, ռեանիմացիոն պարկած եմ ելել։ Ու մի հաջորդ օրը առաջին վիրահատությունս էր, վիրահատեցին, հավաքել էին երկաթներով, ոտս էլ լայլ, հավաքեցին, մի քանի օր մնացի ռեանիմացիա, տեղափոխեցին արդեն պալատ։ Շատ ծանր ապրումներ եմ ունեցել այդ պահը, որ ինքը շատ վատ վիճակով, ոտքը երկաթներով հավաքած։ Պալատում պարկած, 2 օր հետո պիտի նորից վիրահատեին, կարեին։ Այդ օրը վատացա, արմահոսություն բան տվեց,
ու տարան արդեն այդ վաղտ ոտս կտրել են։ Նանգրեն այել է, չեմ կարացի պահել։ Ինչ զգացիր, երբ արթնացար եւ տեսար, որ պատերազմի հետևանքով քո մարմինը փոփոխությունների է ենթարկվել։ Դե որ արդեն վիրահատեցին տարան ռանիմացիա էլի, ինձ մի հատ անորոշ իրավիճակ էր մոտս, ու կարայի չգայի նաև, բայց ես այսօր ողջ եմ իմ ընտանիքի հետ։ Ընտանիքդ ինչպես տեղեկացավ քո վիրավորման մասին։ Ընտանիքիս չէի ասեմ, մի շաբաթ ես հիվանդանոցում բարկած խաբում էի, ու փոքր քեռս էլ պատերազմի հետևանքով վիրավորվել հիվանդանոցում էր, մորս ասել, հենց քեռս։ Ես չեմ կարա դաժե այդքանը պատմեմ, որ ինչ եմ ապրել, որ գնացել եմ տեսել սիստեմաներ միացրած, երեխես, չգիտեմ, մի հայացք ուներ, որ ոնց որ խնդրեր, որ չգիտեմ, որ իրա ոտքը նորից տային քիրան, այտենց ինչ որ մի հայացք ուներ ինքը, բայց չգիտեմ, այդ ուղղակի մենակ արտասվել եմ, չեմ կարացել ոչ իրան բան ասեմ, ոչ այդ պահը իրան գրկել եմ ու չգիտեմ, ինքն էլ ցավերի մեջ էր շատ ահավոր, շատ ուժեղ ցավեր ուներ, անդադ ասում էր մամ ինձ գրկի, մամ գրկի, գլուխս գրկի, մամ ձեռս բռնի, որ գոնե մի թեթևակ իրան լավ զգար այդ ցավերը մոռանալ, բայց չէր ստացվում։ Մենակ ուրախ էի, ինձ սիրտ էի տալի, որ ողջ է մնացել։ Թեկուզ մի ոտք չկա։ Եվ շատ երեխաներ չեն էլ եկել, դաժե չեն էլ գտել, բայց երջանիկ եմ, որ հիմա իմ կողքս է։ Պատերազմի որերորդ օրը քո մասնակցությամբ դու իմացար, որ մենք պարտվում ենք։ Ես չեմ իմացել, որ մենք պիտի պարտվենք։ Նենց տպավորություն այլ է, որ պիտի հաղթենք, միջավայր նենց այլ է, որ պիտի գնայինք, հաղթեինք, մենք տրամադրված ենք էլ հաղթանակի։ Դերասանի մասին Այս ամսի 10-ին նոյեմբերի։ Ես ասեցի, որ հրադադարան ուղեղերը պիտի տա։ զգացիր։ Ուղեղերս շատ է ուզվել այդքան գործողություններ անելուց հետո, զոհերից հետո հողերը որ պիտի տային։ Բայց դե կարար դա ուրիշ ձևեր ուներ, կարային ավելի շատ զոհեր տայինք, դե մեր հողն ան, բայց դե չգիտեմ արդեն։ Ես նույն Ղարաբաղցի եմ։ Իսկ հնարավոր չէ էլի ռազմական էսկալացիայի դեպքում դու որոշակիորեն կցանկանաս ներգրավվածություն ունենալ մարտական գործողություններում։ Ու հաստատել անել է։ Ինչ կարամ, ինչի վիճակի լինեմ, հիմա մի ոտով եմ, բայց կարամ էլ ինձ բաներ կա, որ ի վիճակի կլնեմ անեմ, թե կապի մոտ լինեմ, թե ինչ-որ պայթուցիչ, մայթուցիչ։ Ունա գործեր կա, որ կարամ էլ նստած անեմ խոսքի։ Նեցա, որ էդի միանշանակ էդ հոլ եմ անի։ Դու քեզ դավաճանված զգում ես։ Դες չէ ասի։ Բայց չեմ կարող խորանալ դրա մասին, բաներ ասեմ։ Արմեն, որտեղ կամ ինչպես է սկսվում հեքիաթը։ Հեքիաթը մինչև հիմա ես այն ոտքս զգում եմ, ու ոնց էլ նա հիմա այդ կարգի կա։ Ես այդ զգացողությունը ունեմ, որ ոտքս իմ հետ է։ Ես զգում եմ իրան։ Հիմա շարունակում ես բուժումը։ Հա, հիմա շարունակում եմ, վերականգնողական եմ հաճախում զինվորի տուն ու պատրաստում ենք արդեն երկրորդ նորմալ պրոթեզին ու բուժումն ստացել եմ արդեն պրոթեզի հարցերով զբաղվում։ Ինչ դժվարությունների միջով ես անցնում հիմա, այն իմաստով, որ դու 19 տարեկան ես, հերիք ունեցել ես ռազմական գործողությունների, ստացել ես վիրավորում, կորցրել ես ոտքդ, տեղափոխվել ես քո ծննդավայրից, քեզ սովոր միջավայրից, այլ քաղաք, ապրում ես արդեն ուրիշ մարդկանց շրջապատում, ունես բնականաբար որոշակի դժվարություններ։
Ինչ խնդիրներ ես առհասարակ հանդիպում։ Նորից փոխվել։ Հիմա вообще ուրիշ պատկերացումներ կա, ուրիշ բաներ կա, որ պիտի անեն։ Հիմա արդեն սա ուրիշ է։ Խնդիրներ կան, շատ կան։ Հիմա ես պատերազմից հետո, որ արդեն դուրս եմ գրվել, տեղափոխվել են Գյումրի, լավ մարդու շնորհիվ ապրում են Գյումրիում, ու այսինքն իմ գործերս հիվանդանոցս Երևան, այս հիմա եկել եմ Երևան, ու ֆինանսական խնդիրներ կան, որոշ մարդիկ կան, որ օգնել են, բարերարներ կան, Ամերիկայից, Ռուսաստանից, որ ինձ օգնել են, բայց էլի այդ կարիքը կա, որտեղ ունեմ մեծ ընտանիք, աշխատող չկա, ու ես էլ հաճախում եմ հիվանդանոց, կարիքներ կան հոգալու։ Ապրում ես ծնողներիդ ու եղբայրներիդ հետ։ Քանի եղբայր եք։ 5 եղբայր ենք, մի քույր։ Քույրս մեր հետ չէ, ամուսնացած է Ղարաբաղում է քույրս։ 5 եղբայր ենք հիմա, հայրս եւ մայրս։ Իսկ եղբայրն այդ քեզանից փոքր են։ Հա, անչափահաս են, մեծը ես եմ։ Իսկ իրենք ինչպես են համակերպվում նոր իրականության հետ, որ մասնավորապես քո մասին է խոսքը։ Ու արդեն նորմալ են։ Ոնց չեն ուզի, բայց դե արդեն ուշ է։ Արդեն փորձում են համակերպել են։ Ոչ թե փորձում, այլ համակերպում են արդեն։ Կորուստները զգալով նաև քո սեփական մաշկի վրա։ Դու զգացողություններ ունեցել ես փոշմանելու իմաստով եմ ասում, որ մասնակցել ես պատերազմին։ Ոչ, առհասարակ։ Ինչ արել եմ ես մեր ազգի համար եմ արել, մեր հողի համար։ Ու ոչ մի տիպի չեմ փոշմանել։ Միջև վերջել կանեմ։ Արմեն, իսկ անհրաժեշտ բոլոր ծախսերը, քեզ անհրաժեշտ պարագաները, նույն պրոթեզավորման գործընթացը, պրոթեզը կամ թոշակ վճարելու հարցերը ամբողջությամբ հոգում է պետությունը։ Ոչ, պրոթեզի հարցը հոգում է բարեգործներին արտասահմանից, իրանք որոշ քանակի գումար են ներդրել, ինձ ու ինձ նման զինվորներին, որ պրոթեզավոր են, իրանց միջոցով է դա կատարվում, պետությունը իր կողմից պետական տեղ է, զինվորի տունը իրանց հիվանդանոցն են ընդունում, պետական է, իրանք են սաղ հոգում, բայց պրոթեզի հարցերը դա պետությունը չի։ Հա, թոշակի հետ կապված շատ խնդիրներ ունեմ, թղթերի հետ կապված։ Ինչու՞մն է խնդիրը։ Ու թղթեր պիտի հավաքեմ, տանեմ Ղարաբաղ, զորացրման հետ կապված, ու դժվար է։ Այսինքն դու պետք է հավաքես։ Այստեղից պիտի հավաքեմ, գնացել եմ արդեն մի անգամ Ղարաբաղ, եկել չի ստացվել։ Գյումրի եմ ապրում, պիտի Երևանից թուղթ եկալեմ Գյումրի, sense խառը մի հատ բան է, հələ չեմ կողմնորոշություն։ Ինչ-որ բյուրոկրատական քաշքշուկների մեջ ես այս վիճակում։ Sense խնդիրներ կան։ Նորից պետք է այս թղթերս հավաքեմ, էլի նորից Ղարաբաղ, որ դրանից հետո որ ինձ որոշեն կարգ տան։ Ճիշտ է, ցևեկա բան անցել եմ, մնացել է այդքանը, դե դա հլավոր խնդիրներ առաջանում, պետք է լուծեմ։ Փորձում եմ անել։ Իսկ երբ տեղափոխվել ես արդեն Երևան, Աստղի բժշկական կենտրոնում ես եղել, հա, ընտանիքդ եղել է քո կողքին։ Ընտանիքս սկզբում եղել է Գորիսի գյուղերից մեկում, Շինուհար գյուղում, ու այնուհետև որ արդեն ես պիտի դուրս գրվեի մի քանի օր առաջ, մայրս եկավ Երևան, մենք ծանոթացանք մի հատ աղջկա հետ, Տաթև Սայադյանի հետ, եւ ինքը իմ ընտանիքին տեղ տվեց, իրաց տանն էին ապրում ընտանիքս, ու ես արդեն որ դուրս գրվեցի, ապրում էինք որոշ ժամանակ Իրաստանը, հետո ինքը կազմակերպեց, Գյումրի մեզ տուն տվեցին, այնտեղ ենք ապրում։ Շատ շնորհակալ ենք իրանցից, շատ բարեհամբույր մարդիկ են, ու իր ընկերների հետ էլ ծանոթացել, շատ հիանալի անձնավորություններ են։ Հետո տեղափոխվել ենք Երևան, մեզ ասեցին, որ մի ընտանիք են ձեզ ուզում ընդունեն, մայր ու աղջիկ են ապրում։ Մի քիչ վատ էի զգում, որտեղ ապրել ենք, մեզ ընկճված ենք զգացել, որովհետև ուրիշ ձև էին մեզ նայում, չգիտեմ, ժամանակ էր դրված, երբ պարկենք, երբ փակենք դուռը, տենց ինչ որ բաներ, բայց դե
Եկանք Երևան, մեզ դիմավորեց Տաթևը, իր աղբոր կինը Արմինեն, ու շատ լավ մարդիկ մեզ լավ ընդունել են, ես շատ ուրախ եմ, ես հիմա գիտեմ, որ ունեմ Տաթև Արմինե անունով քույր, ինձ համար իմ քույրերն են իրանք, ու ես ինձ այնքան լավ եմ զգում ստեղ, որ երբևէ երևիցե ոչ միտեղ ինձ այդքան լավ չեմ զգացել։ Իսկ հիվանդանոցում բուժ անձնակազմի վերաբերմունքը, քեզ անհրաժեշտ տեղերի առկայությունը եւ այլն, ամեն ինչ տեղն է եղել, ոչնչից չես դժգոհել։ Հաստիկում շատ լավ ա եղել, շատ ջերմ են եղել իմ հետ։ Հիմա արդեն մտերմացել եմ իրանց հետ, սաղին շատ մեծ շրջապատ ունեն այս հաստիկում։ Մինչև առ այսօր շփվում եմ իրանց հետ, ու դեռ ծանոթացել եմ նյարդաբանի հետ, հիմա ինքը ինձ կարելի ասած որպես քուր ա, ինքն էր ինձ շատ օգնում է հիվանդանոցի հարցերում, թե դեղերի, թե ես հենց նյարդաբանական բաժնում եմ բարկած եղել, ինքը եւ իր ընկերը ինձ շատ են օգնել։ Արմեն, կան դրվագներ, հիշողություններ, որոնցով որևէ մեկի հետ չես կիսվել ու չես կիսվի։ Ական, բայց ցավոք չեմ կարող դա ասել։ Դրանք անձնապես կապված են քեզ հետ, թե ընդհանուր իրավիճակ։ Համ ինձ հետ ա կապված, համ այդ պատերազմի ընթացքում կատարված դեպքերի։ Բայց չեմ կարող էլի բարձրաձայն հայտ ասել։ Շնորհակալ եմ ծառայության համար։ Խնդրեմ, պատրաստ ենք հանուն հայրենիքի։